Հարկարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, մի վարկյան, հարգելի Տիկին Բադալյան, քանի որ արդեն մոտեցել եք ամբյոնին, կարող եք ձեր ելույթ ունենալ, հետո ես մի առաջարկ կանեմ, արդեն պատգամավորների կարծիքը կհարցնենք ելույթների տևողության վերաբերյալ, համեցեք դուք։ Այդ դեպքում ես շատ կարճ հաշվի առնելով, որ շատ են ցանկացողները արտահայտվելու, լսում եի ուշադրությամբ մեր ընդդիմության առաջարկած հարցերը, ինձ մոտ հարցեր առաջացան։ Հասկանալի է ձեր մոտեցումները և զարմանքը, որ իշխանությունը իր խոստումները պահում է, որ երբ որ մենք ասում ենք, որ ամեն կարևոր հարց լուծելիս անպայման ժողովրդի կարծիքը հարցնելու ենք, տարօրինակ եք համարում այդ ամենը, բայց ես նաև ունեմ վստահություն, որ եթե հանկարծ ձեր առաջարկած տարբերակով ազգային ժողովի մեծամասնությունը տեղում հարցը լուծեր, ես պատկերացնում եմ ինչպիսի լուրջ քննարկումների չէ, սուգ, վայնասուն, այսպես տարբեր մինչև միջազգային կազմակերպություններ հասնելու էր այդ թեման և ասելու եք դուք եք ասել, որ հանրաքվեներ պետք է լինեն, ինչի չեք անում։ Հիմա անում ենք, ուզում եմ հասկանալ խնդիրը ինչն է։ Եվ քանի որ պիտի կրճատեմ միտքս և ասելիքս, ուզում եմ հատուկ անդրադառնալ այն, որ օրակարգեր են ստեղծում դրսում, այդ օրակարգերը մեզ չեն հետաքրքրում, մենք դրանց չենք ենթարկվում, ի տարբերություն ձեզ։ Օրակարգ է ստեղծվում, բոլորը խոսում են այն մասին, այն 37 հոգին, որ ստորագրում գրել են, նրանք պիտի դատապարտվեն։ Նախ բոլորիդ ուզում եմ հիշեցնել, որ ազգային ժողովի պատգամավորը օրինագից բերում է, քվյարկում է, ինչ որ բան ստորագրում է իր խղճի թելադրանքով, եւ դրա համար որևիցե պատասխանատվության քրեական առավել եւս չի ենթարկվում։ Եթե որևիցե բան տեսնում եք հակասահմանադրական, 132 հոգի մարդեք քվյարկեք դեմ, կամ կգնա օրենքը սահմանադրական դատարան, այնտեղ կասեմ, որ սահմանադրությանը հակասում է։ Մի խոսքով, բոլոր խնդիրները լուծում ունեն։ Միայն մի բան եմ ուզում ասել, շատ ուրախ եմ, որ բոլորդ թերագնահատում եք իմ քայլը խմբակցության ու ընդհանրապես այս իշխող թիմին։ Եվ այդպես միշտ թերագնահատել եք, բայց մի խնդիր կա, սա այն թիմն է, որը ժամանակին կարողացել է անել մի բան, ընդամենը բոլորովին վերջերս, որ ոչ մեկ չէր կարող անել ու չէր պատկերացնում, ու հավատացեք, շարունակելու է այդպես անել բաներ, որ խուճապի են մատնելու, որովհետև քանի օր է նստած մտածում եք, տեսնեք ինչ են պլանավորում, վայ, հասկացան, չհասկացան, հստակ կան քայլեր, մենք հստակ ունենք խնդիրներ ու այդ խնդիրները լուծելու ենք, ու պետք չի ամեն մեկին մի անգամ ոստիկանություն գնացած դուրս եկած ինքախ հալածյալ համարել, սա արդեն խոսքս ուղում եմ քաղաքացիներին, քաղ բանտարկյալ համարել, այս իշխանությունը այն մթնոլորտը, որ ստեղծել է, կարծում եմ սրա մասին է ժողովուրդը շատ երկար երազել է, և մենք շարունակելու ենք այդպես էլ շարժվել առաջ, սիրելի ժողովուրդ, ինչպես և խոստացել ենք, այո, նույնիսկ փոքրիկ մի խնդիր լուծելուց ձեր կարծիքը հաշվի առնվելու։ Եղեք, առաջնորդվեք ձեր խղճի թելադրանքով և ընդունեք այս առաջարկությունը և այս համագործակցությունը կլինի այնպես, ինչպես որ դուք կորոշեք։ Շատ խելոք բաներ ունեի ասելու, ժամանակի մեջ չեմ տեղավորվում, բայց կարծում եմ, որ իմ գործընկերները ինձ կլրացնեն։ Չեմ առաջարկում գնալ կառուցողական դաշ, շարունակեք այնպես, ինչպես որ սկսել եք, ողնաշարը պետության կոտրելը թող լինի հենց այսպես, ժողովրդի կարծիքը հաշվի առնելով և նրա հետ համագործակցելով, եթե դա ձեզ համար պետության ողնաշար կոտրել է, ապա կներեք, այստեղ կարծում եմ ես առաջարկությունների ոչ մի կարիք չեմ տեսնում, շնորհակալություն։